Բարևներ բոլորի։ Այսօր Երևան պարկը նշում է իր 5 ամյակը, իսկ ես հրավիրված եմ։ Տեսնելու եք շատ հետաքրքիր և էքստրեմալ վլոգ։ Նաև ասեմ, որ ես շատ եմ վախենում բարձրությունից։ Ու այսօր մենք միասին փորձելու ենք վերացնել իմ վախը։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք, իսկ մենք սկսում ենք վլոգը։ Վախենալու ա։ Գնացինք, ժողովուրդ, առաջին ատրակցիոնը։ Ժողովուրդ, մենք արդեն մտնում ենք մեր առաջին ատրակցիոնը։ Իրականում վախենալու եմ, բարձրության վախից ենք, բայց ես շնորհավորում եմ։ Բայ հորս արեք, դրեք լայքերը, բաժանորդը։ Հանգիստ նստած եմ, ես պարբերով եմ կան։ Йո, հլնայ որ ծիծաղում են։ Առաջին ատրակցիոնն է, ժողովուրդ։ Բայց դուք մինչև վերջ նայեք, տեսեք ինչեր եմ անում։ Հոп, շատ կայֆ է, հոп, շատ վախենալ է։ Նոր պետք է երեք օրինակ կմտնեք, շատ վախենալ։ Շատ, շատ, այմա նորմա ցուցեք նորամոտ, առո, երջանիկ։ Վերջ նստեցինք առաջին ատրակցիոնը, իրականում սկզբից շատ վախեցա, բայց հետո սովորեցի։ Գնանք ընտրենք երկրորդ ատրակցիոնը։ Հիմա ես գտնվում եմ ամենաէքստրեմալ ատրակցիոնի մոտ, կուզեի ասել, բայց հիմա ես գտնվում եմ ուղղակի այս խաղի մոտ։ Փորձենք մի բան անել, գնացեք։ Դες ոնց է։ Արի, արի, այս։ Չէ, ես ասեցի գոնե մի խաղալիք կանենք։ Լավ, շարժվենք առաջ։ Մեզ Երևան պարկում դեռ լիքը ատրակցիոններ են սպասվում։ Ժողովուրդ, նստում ենք այս մեկը։ Մենք նստում ենք մեր երկրորդ ատրակցիոնը, ասենց բարձրանալու վերև։ Ես մահամ, պետք է կարողանամ նկարեմ։ Ասեմ, արդարության համար ասեմ, երկրորդ անգամ եմ նստում, որովհետև այն մեկի կադրը մի քիչ վատն էր եղել։ Դրա խաթր ես էլի բարձրանում եմ վերև։ Տեսնում եք, ես ձեզ ինչքան եմ սիրում։ Հիմա այս մեկի կադրը լավն է, ուղղակի մի հատ կողք կարաս, բայց օպերատոր, ես ուղղակի չնայեմ, էլի, կոպայի, թող ժողովուրդը տենան։ Ես Երևան պարկը շատ եմ սիրում, ու այս ամեն ինչը շատ կայֆ է, շատ հավես է։ Դուք էլ եկեք Երևան պարկ, եկեք մի շատ հետաքրքիր բան անենք։ Ով գա Երևան պարկ, թող ասի NX Production-ի վիդեոյից ենք եկել, տեսնենք քանի հոգի կգա ու քանի հոգի իմ անվանումը կտա։ Եթե լինեք շատ ակտիվ, իսկ մա կարանք այստեղ նկարենք ինչ-որ ատրակցիոնի վրա 24 ժամ, 24 ժամ սրա վրա։ Ոնց հանի իշնի, հանի իշնի։ Երկրորդ ատրակցիոնից եւս վերջացրեցինք ու գնալով սենց վախի լեվելը բարձրացնում ենք, տեսնենք ինչքան կդիմանանք։ Շնորհակալություն շատ ձեզ։ Մարդիկ նստում են սա, մարդիկ պատմում են նստեմ։ Ես մտածում եմ նստեմ, թե չէ, օրինակ դուք լինեք, մեկնաբանություններում դրեք։ Կնստեիք թե ոչ, մարդիկ պատմում են նստեմ։ Նշում են Երևան պարկի 5 ամյակը, մի հատ տեսեք ինչ մեծ ու սիրուն տորթ է։ Yerevan Park. Դե ինչ, ահա մեր հերոսները, ոնց եք։ Մի հատ ձեռքերով ապացենք։ Ասեք, որ Երևան պարկում շատ հավես է անցնում, չէ՞։ Այսօր շատ հավես միջոցառում ենք ունենալու։ Իսկ դուք տորթին սպասում եք։ Դե մեզ լավ ժամանակ։ Երեխաներ, դուք էլ եկեք Երևան պարկ, միասին վայելելու։ Ժողովուրդ, մի հատ նայեք ինչ էքստրեմալ ատրակցիոն է։ Ես մեծ սիրով այդ ատրակցիոնը կնստեի, ուղղակի շատ բարձր է ու ինչ որ 360 աստիճան պտտում է, մի փոքր վախենալու է, բայց եթե գաք անպայման նստեք, փորձեք։ Նստել ենք հիմա նավը ու մեզ զգում ենք ինչպես պիրատները, որոնք հեսա սգում են, էլի, այդ պիրատ։ Գնացինք, գնացինք։ Նավապետները լողանում են, պրոստ այսօր ալիքները վատ է, նավի ալիքները, էլի, ասում էին վաղը ելեք գործի։ Էնե չնսինք։ Ուր, օր, նավապետը սնգամ։ Համ հավես է, համ վախենալու։ Կնստենք եւս երրորդ անգամ, որովհետև շատ հավես է։ Ժողովուրդ, պատկերացնում եք, մենք հենց այս նավն էինք նստել, մի հատ ուղղակի նայեք, խնդրում եմ, բայց այնքան հավես է, թվում է վախենալու է, այն որ ես սկզբից մտածում էի շատ վախենալու լինելու, բայց շատ հավես է։ Դուք էլ եկեք Երևան պարկ ու վայելեք ժամանակը։ Այնքան հավես էր, որ չէինք ուզում դուրս գայինք, ուզում էինք անընդհատ սա նստել, բայց այսքան ատրակցիոն մեզ է սպասում, անձրևն էլ ոնց որ կտրվեց, հեսա կգնանք դուրս։ Ժողովուրդ, նաև շատ կարևոր կետ նշեմ, որ ցանկացած ատրակցիոն նստելուց անպայման կարդացեք կանոնները, որպեսզի թե դուք լինեք անվտանգ, թե պարկը խնդիրներ չունենան, քանի որ եթե չհետևեք կանոններին, հնարավոր է լինեն խնդիրներ, անպայման կարդացեք կանոնները ու նոր նստեք, բայց նաև նշեմ, որ այստեղ շատ անվտանգ է ու շատ լավ թիմ է աշխատում։ Դե իսկ մենք շարունակենք։ Ժողովուրդ, այս վլոգը չէր ստացվի առանց Երևան պարկի լավ աշխատակազմին, որոնք միշտ օգնում էին, որպեսզի մենք բոլորս հաղթարենք մեր վախը, նստեինք, մեր անվտանգությունն էին ապահովում։ Դրա համար նրանց ասում եմ մեծ շնորհակալություն։ Մենք նստում ենք իմ կարծիքով ամենաէքստրեմալը, գնացինք, ժողովուրդ։ Հուհու, գնաց։ Ժողովուրդ, լայքերը դրեք, բաժին։ Շատ-շատ ապահով է։ Ես վախ ունեմ, հիմա ուզում եմ հանեմ, էլի, այդ վախը։ Թորես արեք, աու, էքստրեմալ կադրեր, օպերատորը չի բռնվել, որ նկարի։ Մենք արդեն բակում ենք, անձրևը կտրվեց, բակ, մի հատ վայելեք ուղղակի։ Գնանք տնանք, այստեղ ինչ ենք գտնում։ Հիմա նստում ենք սա, Երևան պարկ, երեխեք, իմ հետևորդներ, մայրիկներ, ծնողներ, Եկեք, ժողովուրդ, հիմա նստում ենք սա, ստեղ մենք ենք ավտոմատացված, էլի մենք ենք քշելու, բայց շատ հավես է, սենց ծաղիկների այգի, մի հատ նայեք ինչ հավես է։ Ուզեք ընտրեմ մի քանի հետևորդների, բերեմ ու միասին օր անցկացնենք Երևան պարկում։ Էլ օպերատոր հավես կլինի։ Ինչ կրնենք ոն։ Ուհու, ատրակցիոններ։ Այսքան բան, կարճ հավես ինտերվալը, սա նստում ենք, ուրեմն 2 տարի առաջ ես ֆիլմում էի նկարվում, այստեղ կտոր կար, ինձ ասացիք պետք է նստես, ես հրաժարվել էի, հիմա ոնց որ սխալը հուղում ենք, էլի։ Տենց է, որ զանգում են ընկերներ չեն եկալում, սենց երկինք են հելնում։ Ժողովուրդ, արդեն իջնում ենք։ Շատ հավես, ասենց ուժ հավաքեք իմ նման, նստեք, օպերատոր կարա փաստի։ Ես եմ որ սենց նստեցի ուրախ, вообще չեմ վախեցել։ Այս ամենահավեսն է, նստեք։ Մեր արկածները շարունակվում են Երևան պարկում։ Արդեն իմ վախը կարելի ասել լիովին անցել է ու նստել ենք համարյա կես ատրակցիոնները, բայց ամենավախենալուները դեռ առջևում են։ Գնացինք։ Մեր արկածները շարունակվում են Երևան պարկում։ Շուտով իվենտը սկսելու է, մնացեք ինձ հետ, իմ սթորիներին հետևեք, որպեսզի տեսնեք, թե ինչ է կատարվում։ Իսկ եթե ուզում եք, ապա անպայման միացեք մեզ, նաև սպասեք վլոգին։ Լայքերը դրեք ու բաժանորդագրվեք շուտով 100 000։ Բեմը պատրաստ է, հետևաբար շուտով սկսելու է ներկայացումը ու այդտեղից էլ կադրեր կունենանք։ Ժողովուրդ, նստել ենք շատ էքստրեմալ ատրակցիոն, ուզեմ դուք էլ կադրեր տեսեք, եթե ոչ շատ էքստրեմալ է։ Մի հատ նայեք, ժողովուրդ, սա մեր պարկի երևի ամենաէքստրեմալ ատրակցիոնն է։ Եթե լինեք շատ ակտիվ, երկրորդ մասում կփորձեմ նստել, այդ արդեն ընկերներիս հետ կլինեմ։ Օրինակ, այս ատրակցիոնը առաջին հայացքից տենց սովորական դանդաղ ատրակցիոն է, բայց իրականում ինքը նենց է բարձրանում, թեքվում, ես նստել էի ուղղակի ինձ շուներ նկարելու, բայց հիմա դուք կողքից մի հատ կտենաք ինչա կատարվելու ստեղ։ A few moments later. Այ, էս ես նստել եմ։ Դե ինչ, շուտով սկսվում է թե համերգը, թե միջոցառումը, արդեն հասնում ենք այն կուլմինացիոն ամենահավես պահերին։ Մնացեք ինձ հետ։ Կսվեց։ Ես շատ մեծ հույսեր ունեմ, տեսնենք ինչ է լինելու։ Լավ, ես գնամ համերգը վայելեմ, իսկ մենք կհանդիպենք համերգից հետո։ Վերջ։ Արդեն ենք կտրում։ Ես կարտի թուրմը արդեն պատրաստել ենք։ Այո։ Գնացինք, վերցնում ենք։ Ինձ մոտ գտնվում է կախարդական թուրմը և հյուրասիրությունը։ Նախ եկեք թխվածքը փորձենք։ Շատ համով է, բայց ավելի հետաքրքիր է կախարդական թուրմը։ Իրոք որ էներգիա ստացա ու հիմա ավելի շատ էներգիա ունեմ ժամանակ անցկացնելու։ Գնացինք։ Վերջ, խուճիկներն էլ թռցրեցինք, ոնց է տրամադրություն, այո։ Կնշեք Երևան պարկի առանձնահատկությունները։ Իհարկե, Երևան պարկը թեմատիկ այգի է, եւ Երևան պարկը իրականում թագավորություն է, Էմմորիա թագավորություն է, եւ Երևան պարկը ունի իր լեգենդը, իր հերոսներին, արքա դուստր Անային, մեր ասպետ Յանին, Նունջին, Լուիսին, Պինչուին, Զորին։ Իսկ որպեսզի ավելի լավ ճանաչեք մեր հերոսներին, սիրով կսպասենք ձեզ։ Այո, եկեք, անկեղծ ասած, շատ հավես է անցնում, ես իմ կարծիքը ասեմ որպես հաճախորդ, որովհետև թե վախն է դուրս գալիս այս ամեն ինչից, թե սպասարկումն է հիանալի և թե հերոսներն են շատ բարի, շատ ուրախ ու սենց ոնց որ ուրիշ աշխարհ մտնես ու հետո դուրս գաս։ Ունենք շատ լավ անձնակազմ, անպայման եկեք, վստահ եմ շատ ուրախ դուրս կգաք։ Ատրակցիոնների համար էլ կարող եմ ասել։ Դե իհարկե նաև շատ կարևոր պայման է, որպեսզի մեր հյուրերը ապրեն բոլոր էմոցիաները, հուզմունք, ուրախություն, եւ մենք շատ ջերմ պահում ենք մեր այդ էմոցիաները, եւ Երևան պարկի 5-ամյակը հենց նվիրված էր նրան, որ մենք 5 տարիների ընթացքում կուտակել ենք բոլոր էմոցիաները եւ մեր կախարդանքը փոխանցում ենք ետ մեր հյուրերին սիրելի։ Այնպես որ սպասում ենք ձեզ։ Այո, սպասում ենք ձեզ։ Ավարտեցինք մեր այս հրաշք օրը Երևան պարկում, վերադառնում ենք տուն, սպասեք շատ հետաքրքիր վլոգի, իսկ բոլորիդ խորհուրդ եմ տալիս գոնե մեկ անգամ գալ Երևան պարկ եւ վայելել այս բոլոր ատրակցիոնները եւ մեր հրաշալի մուլտ հերոսներին։ Դե ինչ, ավարտվեց եւս մի հրաշալի օր։ Այսօր մենք միասին նշեցինք Երևան պարկի 5-ամյակը։ Անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք։ Եթե տեսնեմ դες զուր եկավ այս ֆորմատը, էքստրեմալ վլոգները, ես կհավաքեմ մի քանի լավագույն հետևորդներին ու մենք միասին կգանք այստեղ կամ 24 ժամ այստեղ կնկարենք, չգիտեմ, ամեն ինչ կախված է ձեր ակտիվությունից։ Ես գնամ տուն, իսկ մենք կհանդիպենք մյուս կիրակի։ Շնորհակալություն, ցտեսություն։ Ամպերի մեջ եմ ես փնտրում իմ արևին։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիր մինչև վերջ։ Հուսով եմ քեզ համար հետաքրքիր էր։ Հետաքրքիր էր, դե ուրեմն խորհուրդ եմ տալիս դիտել նաև այս տեսանյութը, որը սրա հետ շատ սեղմ կապ ունի։ Ընդամենը մեկ անգամ սեղմիր վրան և կսկսես դիտել։ Մեր մեջ ասած շատ հետաքրքիր է։ Դե սպասում եմ, սեղմիր։